Շարունակվում է Մշակութային Հայաստանը եւ այս պահին իմ զրուցակիցն է Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներկչուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մարինե Դեյնյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ընդամենը վերջերս Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում դուք ներկայացաք Բելինի հանրահայտ Նորմա օպերայում։ Բնականաբար սա առաջին անգամը չէր ձեզ համար, քանի որ 15 տարի առաջ, ավելի քան 15 տարի առաջ դուք դարձյալ ներկայացել էիք այս դերով։ Փորձենք ընդհանրական ներկայացնել Նորման Մարինե Դեյնյանի ստեղծագործական կյանքում։ Նորման համարվում է սոպրանոյի համար կանացի դերերից բարդագույններից մեկը, եթե ոչ բարդագույնը։ Ուրեմն գրվել է Բելինիի կողմից, Բելկանտոյի վարնմուշ է համարվում եւ կատարման առումով ինքը բավականին բարդ է։ Մենք ներկայացրել ենք այս ներկայացումը, դա մեծ համարձակություն է յուրաքանչյուր թատրոնի համար ունենալ Նորմա, երբ որ լսում են, որ թատրոն ունի Նորմա, ուրեմն հասկանում են, ինչ ներուժ ունի թատրոնը։ Կարող է այդպես նույնիսկ կարող են պատկերացում կազմել թատրոնի մասին, երկրի մասին։ 2001 թվականին բեմադրվեց Բորիս Հայրապետյանի կողմից, Եղարվեստական ղեկավարը այդ ժամանակ Գեգամ Գրիգորյանն էր, մեր լուսահոգի, չեմ էլ կարողանում այդ բառը ասել, եւ միասնական ուժերով շատ գեղեցիկ ներկայացում ստացանք։ Ցավոք շատ կարճ գնաց ներկայացումը, երկար ընդմիջում ունեցանք, հիմա վերականգնեցին նորից նույն ներկայացումը։ Իհարկե կարելի ասել հներից միայն ես էի, մնացածը բոլորը նոր դերակատարներ էին՝ Պոլիոնը, Ադալրիզան, Կլոտիլդան եւ Հորովեզը եւ երգչախմբի համարյա մեծ մասը, որը եւ դժվարությունը դրանում էր կայանում, որ փաստորեն վերականգնում էր, բայց իրականում կարծես նոր բեմադրություն էր բեմադրվում։ Ճիշտ է, Նորման 15 տարի անց դարձյալ ներկայացվում է եւ ինչպես նշեցիք, նույնությամբ է ներկայացվում, սակայն ձեզ համար այս 15 տարվա ընդմիջումը նաեւ որոշակիորեն ապահովել է արտիստուհու համար, կոնկրետ այս դերի համար նաեւ այն հաջորդ հարթակ, այն հաջորդ սանդղակը, որը որ նորից ձեզ իրավունք տվեց, ավելի պարտավորեցրեց արդեն ներկայանալու Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Դուք ճիշտ եք նկատել, եւ ընդհանրապես ոչ թե 15 տարին, տարեց տարի է դերասանը, արտիստը, երգիչը կամ երգչուհին աճում, դա նորմալ է։ Հատկապես այս դերի համար իսկապես մեծ թռիչք էր հոգեբանական եւ ինչու՞ չէ, ձայնային, այսինքն ձայնը դա ֆիզիկական երևույթ է, հա, ձայն արտաբերումը։ Այսինքն այս իրոք մեծ թռիչք էր ինձ համար, ես զգացի շատ մեծ տարբերություն եւ բեմական պահվածքի եւ շարժուձևի եւ հոգեվիճակի եւ մոտեցման, այսինքն մեծ փոփոխություն ամեն դեպքում ես ինքս իմ մեջ զգացի դրական առումով։ Եվ այն հանգամանքը, որ նշեցիք արդեն ձեր խոսքում, Գեգամ Գրիգորյանը ցանկանում էր Նորման տեսնել մեր թատրոնի բեմում, սակայն Նորման եղավ արդեն առանց նրա ներկայության, սա նաև յուրատեսակ հարգանքի տուրք էր, նաև Նորման նվիրվեց այդ ներկայացումը Գեգամ Գրիգորյանի հիշատակին։ Ցավոք, շատ ցավոք չհասցրեց տեսնել, բայց երբ որ նա եկավ, մենք բոլորը շատ ուրախացանք, որ մենք նորից ունեցանք մեր Գեգամ Գրիգորյանի գեղարվեստական ղեկավարի պաշտոնում, չասեմ կարգավիճակում, որովհետև նա մեզ համար ոչ թե զուտ ղեկավար էր, այլ շատ լավ ընկեր, լուրջ վարպետության դասեր կարող էինք նրանից վերցնել, որտեվ իսկապես եւ ես ունեցել եմ նրա այդ վարպետության դասեր, այսօր շատ բանի համար ես ուղղակի երախտապարտ եմ իրեն, նույն Նորմայի դերերքի 2001 թվականին, երբ որ մենք պարապում էինք, այսինքն փորձերի ընթացքում ես իրենից շատ բան եմ սովորել, որ առ այսօր, մինչ այսօր ես օգտագործում եմ ամեն անգամ երկելս նույնիսկ բեմի վրա այս փորձերի ժամանակ, ես չգիտես ինչի, անկախ ինձանից աչքերով փնտրում էի իրան, ես չէի պատկերացում, այսինքն շատ հապճեպ ամեն ինչ եղավ, եւ մինչև այս պահը մենք երևի թե չենք էլ պատկերացնում, որ նա մեր կողքին չի։ Եվ ամսի 4-ի ելույթը իսկապես նվիրված էր իրեն, չնայած մեր սահմանի այդ վատ վիճակին, ասենք դրամաբանական կլիներ, որ չլիներ ներկայացումը, բայց դա ընդամենը տուրք էր հիշատակ մեր մայստրոյին։
Ընդունված խոսք կարտահայտություն կա, երբ ասում են, երբ հնչում են ռումբերը, մուսաները լռում են, սակայն այս դեպքում մուսաները փորձեցույց է տալիս, որ մեր դեպքում մուսաները առավել գոտեպնդում են նույն սահմանի կրվող զինվորին, մարտնչող զինվորին։ Այո, միանշանակ, բայց ուզում եմ ասել, մենք բոլորս էլ շատ մեծ ցավով դուրս եկանք բեմ, կապված այսօրվա մեր վիճակին, որովհետև այդ երեխաները ոչ թե միայն իրենց ծնողների երեխաներն են, նրանք մեր երեխաներն են, մեզ համար զոհվեցին, ես ուզում եմ իմ ցավակցությունը, այդ փոքր բառ է, որ կարող եմ այս պահին ասել, շատ մեծ ցավ է բոլորիս համար եւ դա Աստված սրանով սահմանափակվի ամեն ինչ։ Ամեն դեպքում ես էլ եմ կրկնում, որ մենք բոլորս բեմ դուրս գալուց առաջ շատ տխուր, շատ վատ հոգեվիճակով այդպես, բայց գործ է պիտի անես։ Եվ այն, որ օպերային թատրոնի արտիստները պարբերաբար նաև ելույթներ են ունենում զորամասերում, սահմանամերձ շրջաններում, սա նույնպես յուրովի գոտեպնդելու, յուրովի զինվորի կողքին լինելու մոտեցում է։ Դա այն է, ինչ որ մենք կարող ենք անել, ինչ որ մենք կարող ենք տալ մեր սահմանի, մեր երեխաներին, այսպես ասած, չգիտեմ ինչքանով կոգնի, իհարկե կուրախանան, կլսեն, հետաքրքիր կլինի, ինչքան որ կարող են, ասենք օպերային, չնայած չեմ կարծում օպերային մենք ներկայացնում, համապատասխան երաժշտություն, ամեն դեպքում իրենց համար հետաքրքիր է, կարծում եմ, եւ դրական լիցքեր է տալիս եւ ոգևորություն։ Շատ լավ, վերադառնալով դարձյալ նորմային, նորմայի կերպարը ինչ է սովորեցնում։ Նորման շատ բարդ կերպար է, շատ բարդ կերպար է իր կին տեսակով, այսինքն մենք կարող ենք այդ կնոջ մեջ տեսնել ամեն ինչ, տեսնել անձնազոհություն, տեսնել կին, տեսնել սիրող կին, տեսնել մայր, սիրող մայր եւ ատող մայր, տեսնել անձնազոհություն ի վերջո, վերջում արդեն իր անձնազոհությունը եւ ուժ, որ կարողանա խոստովանել իր մեղքերը, ինչ որ ինքը գործել է։ Կարծում եմ լիքը բան կարելի է սովորել նորմայից։ Եվ նորման արդեն օպերային թատրոնի մշտական խաղացանկումը այս ամիս, առաջիկա մայիս ամսվա ընթացքում նույնպես կներկայացվի թատրոնի բեմում։ Փորձենք նաև հանդիսատեսին որոշակի իրազեկել առաջիկա ծրագրերի մասին։ Ճիշտ ասած, հիմա այս պահին համվեց նորման պիտի լիներ եւ արշակ երկրորդը այս ամսվա ընթացքում, բայց քանի որ Հարո Ստեփանյանի Սասունցի Դավիթ օպերայի վրա աշխատանքներ են գնում, որը շատ շտապ պիտի կատարվի, պետք է Ղարաբաղում, Արցախում պետք է ուրեմն բեմադրվի առաջին տիկնոջ Հովանու ներքո մեր նախարարության եւ այլն, դրա համար որոշ հետաձգումներ եղավ եւ ներկայացումը կտեղափոխվի հաջորդ ամիս։ Բնականաբար նորմայի կերպարը իր բացահայտումները կունենա նաեւ առաջիկայում, մայիս ամսվա ընթացքում դարձյալ ներկայացվելու են Նորման Ալեքսանդր Սպենդիանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Կարծում եմ կերկի հաջորդ կազմը, կարծում եմ։ Մենք Մարինե Դենյանին դարձյալ կտեսնենք բնականաբար առաջիկա նորմաներում եւ անպայման կսպասենք ձեր նոր ելույթներին մեր օպերային թատրոնի բեմում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցազրույցի համար։ Շնորհակալ։ Մշակութային հարցազրույցն այսօր Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներկչուհի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մարինե Դեինյանի հետ էր։